Բարև ձեզ, արգելի բարեկամներ, մենք այսօր խաղում ենք Բաբի Քլաշ օդնող խաղը։ Հեսա կտեսնի, ես ես խաղը կամ պսնում եմ։ Իմա մի քանի աշխար անցել եմ, մի 28-29 եմ։ Ասպին։ Ինչ ատալի։ Այո։ Դզեց։ Ուշ։ Ոչ։ Սպորնենք։ Կմպսնում։ Այս խաղը իրականում այս է, այդ որ ադվիտանում, այս տեմացիոնը բբմբ ենք անում, և ենը այս կարմին ենք բբմբ անում, լալան բամբան, այս չի կնում, այս կանի, սետը տեմց ասի հարջիք, այս կոմիսնում, բում պանում, ճոգիկ, չբաստու ճոգիկ, կարմիր, առաջ կալավ, դզուծ, ճուզում, խոհատվոտ, այչ է տենց կարունք, սինց միտ սիրում, ըհմ, 23 շարը մնացել, որոնցով մենք կարող ենք հաղթել այսօր լապիտրեն, ապայլա, սպանում ենք, ինսարին ենք կլահան ենք անում, դզեց, մագես կտեղ, բուբխ, երիկ աստեղ կետի սկարենք, գիտեք ինչքան պաներ ատալի մեզ այսօր, մի երկորով լդրված մեզ աշխարի որա առաջ է, լիչ է, լիչ է, առաջ է, սողար է, մեր կոր միշ կաշար, սողանցում, ճոգիկ, որոսնում լավ եմ, ունում, շատ լավ եմ խաղում, հոպ, վերջ, այս աշխարն են ծած է, դեռ մի քանի քարել կար, երեկ աստեղ եմ, կլին, լալամ, պետք է խաղար, բեբը, կլայշ, լալամ, Հագելի ընկերներ, ես այս կանալից բացի ունեմ էլի կանալ, որը կոչվում է Արմեն Ատոյան, Եվելան աշտարագովն է պարենի, 3-4 տնս կանալ ունեմ, կարող մտնել այդ վիդյոներին պատպիս կալիներ, մեկը Temple Run-ի վիդյո է, մեկն էլ Driving School 2016, որ խաղացելա, գիտի, կարող մտնել, պատպիս կալիներ, վիդյոների տակ հավաքել լայքեր, այսօրվա համար այս կանը, շնորհակալություն, ցտեսություն։